That's all you got? Yes. That's not good. I know, but this is all I made today. You're not lying? No, I'm not. Here. It's good that you're not lying. It's not good to lie. All right. Don't be too sad. It happens. Thank you.
Արա հազար եմ ասել, սիգնալ մի տուր։ Բանա պատահել։ Հա, կարանուցին։ Ում։ Ինձ, հելում։ Շատ են տարել։ Ինչ աշխատել էի տարավ։ Լավ ես պրծել։ Դա ախտատվելա չի սպանել։ Մորացա ասեմ, բենզին չեմ լցրել։ Դի՞։ Հող թողես, որ լցնեմ։ Արա դե մարդ չեն, էլի մարդ չեն։ Դե լավ, մյուս անգամ կլցնես։ Արա դե մեր ասելով, սիգնալ մի տուր։
Ինչ եք ցանկանում, ինչով կարող եմ օգնել? Ինքս էլ չգիտեմ. Այդպես էլ է լինում, նայեք, ընտրեք. Երևի սա. Թող լինի դա, 1000 դրամ. Ստացեք. Խնդրեմ, ստացեք. Պակաս եմ տվել, տվեք նորից հաշվեմ։ Չէ, պակաս չեք տվել, բայց այս դրամն իմ ինչին է պետք, ինչ եմ անելու։ Ինչ ուզում եք արեք, ձեր փողերը չեն։ Լույս չես մոռացել, չէ, 7:30։ Ներեցեք, կարող եմ ձեր մոտից ջուր լցնել։ Ջուր? Մի քիչ ջուր է պետք։ Ցավոք, այ ժամերին ջուրը կտրում են։ Իսկ չէիք ասի, որտեղից կարող եմ ջուր լցնել։ Ոչ, ես գիտեմ, գնանք ինձ ճանապարհին ցույց կտամ, չուշանաս։ Չեմ ուշանա, 8-ին կլինեմ։ Չէ, գալիս, ես ուշանում եմ։ Գալիս եմ, գալիս եմ։ Առաջին անգամ եք Երևանում։ Ոչ, պարզապես վաղուց չեմ եկել։ Հելո, հելո, հելո։ Ես չի աշխատում։ Մեզ մոտ կապը շատ վատ է, նույնիսկ կողքիդ կանգնած մարդուն չես կարողանում զանգել։ Հա, բայց կողքիդ կանգնած մարդուն ինչի պիտի զանգես։ Ա, մեկ-մեկ պետք է գալիս։ Հելո, ես, I hear you, I understand, I won't be late. I'm coming. I'm already on my way. Yes. Գներեք, աշխատանքային ընկերս էր։ Լավ է անգլերեն եք խոսում։ Ցայտ աղբյուրը տեսնում եք։ Տեսնում եմ։ Դե, ես գնացի։ Ստեսություն։ Շնորհակալություն։ Bye. Ոչ չի սպասում, որոնում ես այն կապույտ քաղաքը, որտեղ երազները չեն գողանում։ Դու հիմա հասկացար, կարևորը կանգառն է, ճանապարհին այն կետերի միացում։ No. Hi. Hi. Is everything okay? Why are you late? I took the street.
I couldn't hear you well. Where were you? The connection is bad in Yerevan. You can't even call the person next to you. Why would you call a person who's next to you? Sometimes you need to. Leonardi, please hold down. Annie, telephone. Thank you. Hello? Ողջույն, ես եմ. Ողջույն? Դու չես կարող պատկերացնել? Ավոչ. Ինչ պատահեց ինձ հետ քիչ առաջ Ֆրիվեյում? Ուրեմն այսօր Ֆրիվեյում. Ավոչ, չէ որ պայմանավորվել ենք. Աշխատանքի ժամանակ ոչ մի զանգ. Պայմանավորվել ենք, հիշում եմ, բայց այսօր մի այնպիսի տարօրինակ բան տեղի ունեցավ. Չես հասկանում, որ աշխատանքի մեջ եմ? Հասկանում եմ, իհարկե հասկանում եմ, բայց Էլ ինչ, բայց աշխատանքից հետո զանգեր։ Մինչև աշխատանքի վերջը սիրտս կպայթի։ Չի պայթի։ I'll bring you Indian music tomorrow to listen and acquaint with it. Indian music is heard a lot in Armenia. A lot? More than a lot. Չեմ էլ հասկանում խի։ Հելո, Վարդան։ Լսում եմ։ Ինչ լավ է, որ դու վերցրել երախոս, բարև։ Չասես զբաղված եմ։ Չեմ ասի, ինքդ էլ գիտես, որ զբաղված եմ։ Շատ կարևոր բան ունեմ քեզ հետ։ Լսիր, կարճ կապի։ Կարճի ստացվի։ Շեֆը ստեղ է։ Երեկոյան կպատմես։ Երեկոյան մինչև երեկոյան դիմանան։ Կդիմանաս, ես Հայաստանը չի։ Գիտեմ, որ Հայաստանը չի։ Ապրես, որ գիտես։ Excuse me. Dan, please call extended 2160, Dan. Hello? Աշոտ Ավոնը. Ավո դու ես. Լսում ես? Շատ կարևոր բան է։ Շատ անհաջող ժամանակ ես զանգել։ Այ մարդ խոսներից մեկ է կարել, ախր Աշոտ ջան, որ իմանաս ինչ է պատմելու։ Ավո, ասում եմ անհաջող ժամանակ ես զանգել, դե լավ էլի հետո խոսեմ։ Բայց քի հետո հիմա։ Չէ, հաճախորդ ունեմ։ Ոչինչ կսպասի։ Դե ո՞նց է կսպասի։ Ես բանը կերի ձեր աշխատանքով։ Sir, can you help me please? Hi. Hi. Քիչ մնաց ուշանայի։ Բայց մենք չենք պայմանավորվել այսօր հանդիպել։ Գիտեմ, գիտեմ։ Իզուր ես եկել։ Լսի, այսօր մի անգամ դարույնակ բան կատարվեցի։ Հետո կպատմես մի ուրիշ անգամ։ Հիմա ուշանում եմ։ Անի, գիտես, ես մի փոքրիկ եւ դարույնակ արահետ եմ գտել։ Հայաստան տանող։ Հայաստան։ Հայաստան, ոչ քիչ ճանապարհ։ Հայաստան տանող ճանապարհը մեր ինչն է պետք։ Ոնց, անի, ուզած ժամանակ կարող ենք գնալ Երևան։ Երևանում ինչ են փորձում։ Երևանում։ Ա
racism still exists, man. You cannot hide it. It exists, and it's gonna always exist, but you got to learn how to deal with it. Do you understand what I'm saying? How are you dealing with racism? How you deal with it? You personally. Me personally, I am a king. Do you understand that? I am a black man, I am a king. I'm from, look here. I am a black man, I am a king. When I walk, I hold my head up high. I don't give a damn who like me or who don't like me, because I know I got one person that love me. That's God. We're all Americans here. Let them say whatever they want. America is a great country. Yeah, some people complain about it. They're just jealous. America's doors are open for those who love life. But you have to struggle. I'm an American, and I'm proud of it. One day, you'll be a proud American, too. Keep the change. Thank you. Thank you. Ձանորներ, լավ իրեց, չէի կարող մերժել։ Ինչ թող։ Շատ լավ տղա է, միասին ենք սովորել։ Հարված ընտանիքից, բանկային գործում ճանաչված մասնագետ է։ Հնարավոր է միասին աշխատենք բանկում։ Անի չեն հասկանում։ Ինչի ես պատմում ինձ այդ ամենը։ Who's this? My friend. All right, say goodbye. We're leaving. Yes, this done. What? Stop it, Tom. Let's go. Let's get out of here. Հայությունը տամպայման պիտի ցույց տա, չէ? Open the door. I said open it, damn it. I know you're inside. Why are you looking at me? Me? Yes, you. Why would I look at you? I don't know.
have you been? It's none of your business. Where is this guy? Leave me alone. Let's go. Leave her alone. What the hell are you? Don't you dare hit him. Take your hands off of him. How dare what? You? Get out of here. To hell with you. You two deserve each other. Bitch. Fuck you. Why are you fighting for a woman you don't even know? I don't know. You seem very weird. Maybe. People are different. It's good they're different. That idiot tore your shirt. I'll take care of it. Let's go upstairs to my house. Come on. Yeah, but in any case, she is every day with another man. Yeah, and it hurts like hell. Yes. But I love it. Hey, you know what? I'm a bad guy. No, you're okay. No, I'm a bad guy. I mean, when it comes to... Who's the bad guy? No, when I say bad, I mean, my understanding isn't that good. How many men do you know that sit there and kick their women in the face, in the stomach, when they know she's pregnant? Oh, kick no. her all over her body. Take their fists and punch as hard as they can. Take hangers and beat you with hangers. Break brooms in half and hit you over the head with what brooms. Kind of hanger? What kind of hangers? It don't matter. Sure I've got does. Burn marks all over me. I can show the camera all that. Who burns you? It's from the hangers. Hangers don't burn. Yes. Oh, you get hard, hit hard enough, you burn. Look at my thumb. He did that. This is O.J. Simpson, by the way. Don't say that. I'll be Nicole soon. Here. Come in. Sorry for the mess. I haven't had time to clean up. Come in. Wait for me 1 minute, okay? I'll be back. Sit down, please. Sit down. Yeah. Would you like anything to drink? No, thanks. How about coffee? Coffee is fine. Okay, I'll make coffee for you then. Take off your shirt. I'm not going to saw on you. You can clean up while I'm sewing your shirt. What's your name? Vicky. Vicky, maybe you'll... Now it's gone, maybe you'll say something. Yeah. It's a pretty sad story. It's very sad. You are a nice girl, you see. Don't you want to quit all this stuff, you see? I hate it. How long you been with him? About 5 months. 5 months? And it gets worse and worse and worse. Why you don't want to just get rid of it? I try. Thank you.
silence sometimes says much more. Then you can wear it now. Thank you. I need to go back to work. Yes, you're right. What's your name? Ovid. Gina. You can call me if you want. Bine ai tăcușan. În meravetică ce? În ce avetic? Nu se în ce avetic. Meranoșul tăi, meravetică. Ha, Eli, America ai trebuie dar țele. Cerstăca, în ce oră gățeți-ni, în ce oră? Eta va zac neri zărfi, săr, cerhen, amen, în ce zărcuveți. Tăni, stăreți că tărveți. El mia sa, inteligentă danichiț, usumă tehă, aprustă tehă, asta inci gorțună ire ta va zac neri. Banchi pogere taran, șarnel gățeți-ni, amen, gere cumărea. Բայց դե պարզվեց, որ անմեղ է։ Պարզվեց, բայց երբ պարզվեց։ Եղացը, եղացը, ամեն, մեկի վերանը չես։ Ես կբացեմ։ Ամեն ինչ կանես, միայն թե չպարապես։ Դուք ո՞ւմ եք ուզում։ Ես ավետիկն եմ։ Ես ավետիկ անունով մարդ չգիտեմ։ Ավետիկ։ Ո՞նց եք, մա։ Լավ ենք, մեզ ինչ կա։ Նիհարել ես տղաս։ Չէ, չեմ նիհարել, հոգնած եմ։ Քորոնամ ես, կհոգնես, բա ինչ կանես, այդքան ճանապարհ ես անցել։ Ո՞նց իմացրա ոտքով եմ եկել, մա։ Անցի, ներս անցի, գնա։ Ավետիկ։ Գնա։ Հաջան։ Նվագել գիտես։ Գիտեմ։
Դերի նվագենք։ Նվագենք։ Ուլիկա։ Պոչուր Ուլիկա։ Սևուկ Ուլիկա։ Հոսում է գետակը, վերան կամուրջակը, կամուրջին Ուլիկա, հետևի պոչիկը, բա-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 բ
Ես ինչ աղմուկ է։ Չխանգարես նվագում եմ։ Ովո։ Ովո։ Ես ոնց եղա, որ եկար, հը։ Ուրեմ մտա անտար։ Մեքենայի համար ջուր էր պետք։ Մի ցամաքած առու գտա։ Ձեր Ամերիկայում մի կարքին առու չկա, ինչ է։ Մամ խանգարում է, չի թողում պատմեմ։ Մի խանգարի, թող պատմի, պատմի, պատմի բալաճան։ Է, մորացա ինչ էի պատմում։ Ցամաքած առուի մասին էիր պատմում, ավո ջան։ Ճիշտ է, ապրես, արվակն անցնում ես ու հայտնվում Երևանում։ Մամ, տղետ խելքի եկողը չի։ Դե, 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 անունը չկպցնես։ Չես հավատում, չես հավատում։ Հավատում եմ, ավո ջան, հավատում եմ։ Արի, մանե, քերիտ խելքը ծրծրել է։ Մամ, դու էլ չես հավատում։ Հավատում եմ, բայց մյուս անգամ կզանգես, որ գանք դիմավորել։ Այ մա, ինձ զանգել, ինչ դիմավորել։ Արունացնում ես, մտնում Երևան։ Հա, ավո ջան, գնամ տեսնեմ ինչ կա, սուված կլինես, մի բան պատրաստեմ։ Մի փոքր նեղ արահետը Ամերիկայից ուղիղ բերում է Երևան։ Չհավատալու ինչ կա, չեմ հասկանում։ Մի երկու քայլ ես անում ու քո տանն ես։ Ալո, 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 լսում եմ, խոսեք։ Ալո։ Խոսեք, լսում եմ։ Մեծ պատիվ է լսել հայտի պրոֆեսորի ձայնը։ Ավո ջան, դու ես։ Տեսար ոնց գլխին կա, որ դու ես, ինձ մոլորեցնել չի լինի։ Դրա համար էլ պրոֆեսորի կոչում են տվել։ Դու էլի չես կպել, հա, պրոֆեսոր, պրոֆեսոր։ Տղերքը ոնց են։ Տղերքը լավ են, դու քեզանից պատմի։ Ոնց ես, ինչ ես անում։ Ապրում եմ։ Լավ էլ անում ես, որ ապրում ես։ Բա ձեզ մոտ հիմա գիշեր, չի ավո ջան։ Չէ, ինչ գիշեր, կեսօր է։ Ե, այդ տղա խմած ես։ Չգիտես, որ չեմ խմում։ Գիտեմ, դրա համար էլ հարցնում։ Պատուանի մոտ կանգնած դուրս եմ նայում, անպամած եղանակ է, ուր որի անձրև կգա։ Հետարքիր բան է ես կյանքը։ Մեզ մոտ էլ արդեն կատկթում է։ Մեզ մոտ էլ։ Հա։ Այսպես բան։ Հա, լսիր։ Արմեն։ Հա ջան։ Շախմատը վերցնես ու գալիս ես մեր տուն։ Իսկ մնացած պարտիան վերջացնում ենք։ Իմ քայլն էր, հիշում ես, չէ։ Հիշում եմ, ոչ չեմ հիշում, Էվանսի գամբիտն էինք խաղում։ Եչորս եվեց, հա, լսի, ավո, դու Երևանում ես։ Տղեքին իմաստ ուրու եկեք մեր տուն։ Տեզար ոնց գլխինկա, որ Երևանում ես, ինձ խապել չի լինի, մի անգամից գլխինկա։ Պրոֆեսոր մարդ ես, դու որ մի անգամից գլխի չընկնես, բայելով։ Պրոֆեսոր, հա, պրոֆեսոր մարդ։ Խելք ունենա, խելք, զանգեմ տղերքին ու իսկույն գալիս ենք։ Լիլիթ, ինչ ես կարծում, 20 դոլարով մի բանկ կարողանան կազմակերպել։ Կկազմակերպենք, կկազմակերպենք, մի մտածիր։ Վերցրու։ Ավո, այդպես էլ չասացիր, ոնց ես, ինչ ես, գործերդ լավ չի։ Հետո կխոսենք, հետո, տղաներ նուր որ է կգան, տես ինչ ես անում։ Մանե, մանե, գնացինք, մանե ջան։ Մամ, պարտքերը շատ են։ Ինչ պարտք, մենք պարտք չունենք։ Մամ, մի հնարի, շատ են պարտքերը։ Ես չգիտեմ, քրոջը թարցրու։ Ինձ էլ քո նման կասի, որ իմանամ։ Ավո ջան, ինչ ասեմ, մենք պարտք չունենք, եղածն էլ կստանանք, կտանք։ Լույսի մարդը շատ բարի տղա է, կսպասի, չի նեղի, հասկացար։
Մի հարցնով լինի, այդ որտեղից եք ստանալու։ Ես վերադարձ ասում եմ։ Վերադարձար։ Ամերիկայից ով է վերադարձել, որ դու վերադառնայիր։ Բայց ես վերադարձել եմ։ Բարև, Հայդիկ։ Բարև, տղաս։ Նոր բան ես գրում, Հայդիկ։ Չէ, չեմ գրում։ Ինչ գրեմ, և ում համար։ Իմ գրածները ոչ մեկին պետք չեն, նույնիսկ ինձ։ Կարոտել եք ես, Հայդիկ։ Ես էլ քեզ, տղաս, կարոտի զգացումը հասունության նշան է, մետացել ես ուրեմն։ Ճիշտ որ, աշխարում ինչ-որ բան, ինչ-որ մի տեղ սխալ է։ Տարիները շատ արագ են անցնում, Հայրիկ։ Գիտեմ, տղաս, գիտեմ, աշխատիր, որ զուր տեղը չանցնեմ։ Ма,
Ինչու իմ աչքը տվիք, որ հայրիկը մահացել է։ Միևնույն է, չէիր կարող գալ։ Հատկապես այն ժամանակ քո վերադարձը շատ վտանգավոր էր։ Գոնե ինչ-որ բանով կօգնեի։ Ինչքան կարողանում ես, օգնում ես։ Ներիր, ինձ թվաց, այդպես ավելի ճիշտ կլինի։ Կարոտը սարա։ Ես էլ կուզենայի ապրել Ամերիկայում ու կարոտել։ Կողքից հեշտ է ասել։ Ասեց։ Կողքից ամեն ինչն էլ հեշտ է Երևան։ Իհարկե։ Օրինակ մեր կյանքը։ Կողքից որ նայում ես, ապրում ենք էլի ինչ ա եղել։ Բայց որ խորանաս, գոյություն ենք պահպանում։ Չէ։ Ես կուզենայի ապրել Ամերիկայում, կարոտելու համար էլ մեկ-մեկ գալ Հայաստան։ Ահա։ Ձեզ էլ նվերներ կբերեի։ Ծամոն, կբերես ձեր ձեր։ Ահա, ծամոն կբերեմ։ Ավո ջան, հետը տար Ամերիկա, տեսնենք ինչ ծամոն է բերելու։ Everything is for sale, man. Everything is for sale. Everything is for sale. How do you afford it? You already said it, man. You work 10-11 hours a day. If you don't work 10-11 hours a day, you're going to be on the street. You're going to have nothing, man. You're going to be a fucking bum like these fucking losers here, right? Okay? If you want this fucking hooker here, ugly maybe she be, but if you want it, after 11 hours working, okay, she's going to charge you. You're charging me for the cab, right? For the ride, I want to go here to the everything. Everything has a price, man, no matter what you want to do here. Love, democracy. You want to go up to your friend's house up there and you think so he owns it? Put a price. He will sell it to you if you have the money. Money talks, man. Put the money, you can buy it. Everything, even justice has a price here. Justice has its price. Էդ Ամերիկայում ո՞նց ես ապրում առանց ընկերության, հա? Ասում են Ամերիկայում ընկերություն չկա, հա? Էդ ինչ ես ասում։ Դե, ո՞նց չկա։ Գիտես ինչ լավ ընկերներ ունեմ, Աշոտը, Վարդանը, Հակոբը, գիտես ինչ տղեկ են։ Այ հեսա ամեն ինչ կգնի տեղը, կգանք ծանոթանանք։ Կարքին տղեկ են, Երևանով են ապրում։ Աշոտին կարողա ճանաչես, Ալավերդյանի տղեկից է, Աբոյի ախպերը։ Սիրուն Աբոյի։ Հա։ Աբոն արդեն 10 տարի է այստեղ, չգիտես, Ռուսաստանում է։ Դե ախպերն էլ ընդեղա։ Բալևոնը տաղանդավոր տղա է, լավ դերասան։ Հերը գիտի Հոլիվուդում նկարահանվում է։ Չի իմանում որ տղեն էս մի տարի անստաց է։ Բայց լավ է, մի քանի օրից դուրս է գալու։ Էդ ինչի համար էր նստել։ Խելքը շատ էր դրա համար, կրեդիտ քարտի գործ էր արել։ Էդ ո՞րն է։ Լավ էլ դիկո էդ մի բանն էլ մի իմացի։ Քույրդ ճիշտ ասում, ինձ հետ տար։ Ախ, ես ի՞նչ բոլոյա։ Չի ստացվի։ Այդ ճանապարհը ուրիշ ճանապարհ է։ Միակողմանի։ Էլի սկսեց հեքիաթները։ Միակողմանի ճանապարհներ չեն լինում։ Ավո։ Դու ի՞նչ ես շարունակ ժամացույցին նայում։ Որ աշխատանքի չուշանամ։ Ավոյն էլ չլցնեք, խմում իրեն լավ չի պահում։ Դուք շարունակեք, ես գնամ։ Էդո։ Ճանապարհը պետք չի, երկու օրից կգամ։ Գնացի։ Միմի հատ չխմենք։ Խմենք։ Ես էլ գնացի։ Բայց առանց խուճապի։ Դու էլ ես աշխատանքից ուշանում, մարդը պարս հասկացրել, չի ուզում ճանապարհենք։ Ես տուն եմ գնում։ Լավ, թող գնա։ Էդ թող գնա։ Գնացի։ Ավո։ Ավո։ Ավո ջան, կներես։ Բան ունեմ քեզ ասելու։ Ինչ կա հայք, ինչու՞ դուրս չես գալիս։ Այս քանի օր է տանս լույսը կտրել են։ Չէիր կարող մի քիչ օգնել։ Ինչքան է պետք։ Անցած ամսվաններ չեմ վճարել։ Հայք, ինչքան է պետք։ Դե մի 100 դոլար որ լինի։ Էն տանի կոնաց հիշում ես, չէ՞։ Ուզող կա։ Լավ, հայք ջան, մի անանք ստացի մի բան կանենք։ Բայց հիմա մոտս փող չկա։ Հետո կմտնես մեր տուն, մորս կասեմ, ինչ կան կարողանաք տա։ Քեֆը տեղը, բայի, Հայկ ջան, ամեն ինչ լավ կլինի։
դրա համար չէիր խմում։ Խմելու սիրտ է մնացել։ Դե լավ, վերջ տուր, ես էլ գիտեմ լուրջ բան է պատահել։ Ես գնացի, շուտով կտեսնենք։ What happened? Your friends were here looking for you. They said your friend Lavon is coming out of jail today. Oh, I totally forgot. Go. Catch up. You will take my shift tomorrow, okay? Here is the tape for you. Oh, thanks. I listen. On my way. Thank you. I assure you, you haven't heard anything like this before. Հակոբ տամբողս գիշեր քեզ էր պնտրում։ Այ հա։ Դամե քենան ես չես վերցրել։ Դուն էի գնացել Երևան։ Հա։ Ուր էիր գնացել։ Երևան։ Ես ինչ ասեմ։ Չի հավատում։ Ցոն չի չեմ հավատում։ Ինչ ես իմանում։ Ինչ ուզեն նա ասի։ Չեք հավատում, հա։ Լավ։ Դո հավատում ենք այ մարդ արի է։ Արի։ Բայց ինչ է, Երևանից չեմ բերել։ Ոս վերջերով Պելեդա չէ Երևանից ես բերել։ Ահ, Խաբու ջան, ես ինչ լավ բան ես աղել, ես էս սոված սատկում էի։ Բաց տնանք էդ ինչ է։ Մորիս ուղարկացնա։ Մերը սա էր դրել։ Ես լավաշից ու ձվից բաց ուրիշ բան մերը չի դրել։ Այսօր ամսի մեկը, չի՞։ Մեկնա։ Եվ աղվա թերթնա։ Է լավա։ Է դրա լավը որնա։
Վարդան, դու չուտես։ Չէ, ավելավ ես կարդամ։ Տեսնեմ Հայաստանում ինչ կա, ինչ չկա։ Հալը տես Երևանի լավաշը հիշեցի, հա։ Վարդան, փորձի։ Ադե կորի է։ Աշոտ Լևոնին էլ թող։ Դրան բանտում լավաշ տվողնովա։ Երևանում ինչ կա, անկեր։ Քեզ ինչ, բարդու չէ դկեր։ Տղեք Լևոնը, Լևոնում դուրս եկա։ Մի ոպը, մի ոպը։ Մարլոն Բրանդոն եկավ, ախ, չաղացի դա։ Ասպես ոտքի ճանապար է։ Ոտքի, և շատ կարճ։ Այդ լավ։ Կունը տանում, ա։ Չէ, հա, այդ կերով ընկա։ Հետո։ Հետո էլ ինչ հետո։ Ուզած ժամանակ կարող ենք գնալ գալ։ Հա, է, մեկ մեզ։ Դու քնի, քնի։ Ոնց էր Երևանում։ Փոխվել է, շատ է փոխվել։ Նոր կառույցներ, սրճարաններ, սիրունիք ժպտերը, սաղջիկներ։ Սիրունիք ժպտերը սաղջիքներ, այդ մեր ժամանակ սիրունիք ժպտերը սաղջիքներ նուվ էին, են չէ չէին ժպտում։ Այդ առահետից խելքս բան չի կտրում։ Բայց թերթը որ դեղիք, առար կարթը։ Հավո, մի երկու օրից գնում եմ Երևան, կգաք։ Դժվար թե ես կարողանամ երկու օրից։ Դու մի տարուցը չես կարող գնալ։ Աշո, քնած ես։ Տղեք, ես ոչ երկու, ոչ էլ երեք օրից չեմ կարող գամ Երևան։ Չես իմանում, քանի մարդ նայում իմ ձեռին։ Ես որ գնացին, ընտանիքը սովից կսատկի։ Կարծում ես Երևանում մենակ ձեռիդ են նայում։ Սեր կա, կարոտ կա, ընկերություն կա։ Ներա կա, ով ասում չկա, այդ ամեն ինչը կա։ Շատ բան կա Երևանում, մի ամբողջ կյանք կա Երևանում, եղավ։ Հաղու սիրտն չի կոտրեցիր, սեր կա, կարոտ կա։ Հետու գնար։ Ես, ես ուր գնամ, ոնց գնամ։ Երևանում եղաց չեղացը ծախեցի, տոքոսի պարտկերը տվեցի ու դերելի պարտկ ենք։
Տղեր, գնացինք։ Ես հաշիվը քարտով կփակեմ։ Քարտ կամ օդետ։ Դու չխրատվեցիր, հա։ Երնեք մեզ, գնացինք։ Տղեք, գնացինք։ Դե դու գնացեք, ես կգամ։ Առանց մեքենա ոնց ես գնալ։ Կգամ էլի, դու գնացեք։ Ավո, որ Երևան գնալու լինես, մի հատ ինձ զանգի, մի քիչ փող կա դարմերում։ Լավ։ Չմոռանաս, զանգի Հակոբին, անհանգստանում է։ Զանգեմ, զանգեմ։ Հաջող։ Were you surprised to see me on stage? Well, at least I'm not selling my body or stealing. I thought you would call me. I didn't have a number to call. You could have simply come over. Are you going to stand there like that? Once, when I was a little girl and I was playing in the yard, I saw dancing rays of light. It was the first time for me to see anything like that. I was so happy that I wanted to catch it and keep it in my palm. And even though it was running away from me, I didn't want to give up. Then I found out that a boy was just playing with a little mirror next door and teasing me. It made me very sad. When men look at me while I dance, I lose something very important. I lose a part of me. That's why they must pay for it. One has to pay for everything in life. Even misfortune has its price. I left my parents, and I've paid a high price for it. I can't go back to them anymore, and it's not my fault. They have made me what I am. I am an American woman, free and independent. But has anyone ever asked me if I want this freedom?
I really don't know how to deal with this freedom because I don't fully understand what it is. Freedom doesn't mean you can do whatever you like. It's when you don't do the things you don't want to. Why have you come to this country? Whatever it is you're looking for is not in this country. It has always been next to you, and there was no need to cross this distance to find it. I don't know why I'm telling you all this. Where's your car? Okay, I'll take you home. It's not necessary. I'll get out. You're in already. Ուր է իր այր մարդ, քանի օրը չկաս։ Դուն էի գնացել, Երևան։ Այսօր աշխատելու ես։ Դա ինչ եմ անելու։ Երկու օրից էլ Երևան եմ գնալու։ Փող է պետք։ Yo, man, wake up. Yo, wake up. Remember me? It's impossible to forget you. Hey, old friends shouldn't forget each other. Hand it over.
made some good money today. What the fuck, man? What the fuck? Açkırıt kahanem. This is not my damn day. Shit. I'll be back tomorrow. I'll be waiting for you there. Ոնց է աշոտ։ Չի գրել։ Գրել։ Բայց ու ինչ ճիշտն ասա։ Անջան, ունենք ստանալու բան չկա։ Փառք Աստծո, արդեն աշխատանք է գտել։ Կամաս-կամաս ոտքի է կանգնում։ Դուք ձեզ լավ նայեք։ Աշոտը ձեզնով է ապրում։ Գիտեմ, բայց մենք օտարության մեջ չենք, մենք մեր տանն ենք, լավ, բատ, մեր տունը։ Շուտով ձեզ էլ կտանի, մի նեղզի։ Էդ Ամերիկայից խելքս բան չի կտրում։ Համբերեք, մի փոքր էլ համբերեք, ամեն ինչ լավ կլինի։ Ավելի լավ քան առաջ։ Հավատա։ Փորձում եմ հավատալ։ Մայրիկ։ Հայրիկ։ Հայրիկն ինչ է գրել նամակում։ Գրել է, որ շատ է սիրում ես, որ կարոտում եմ։ Կարոտն ինչ բան է։ Ծանր։ Շատ ծանր բան է աղջիկս, անտանելի ծանր։ Այնով է, այնով, մի մարդ եկավ երկու պետով։ Ահա գալիս է գալիս, մի նոր գաղթական է գալիս։ Ինչու մոտս չես գալիս։ Բարև։ Շատ ուշացա։ Ոչինչ։ Ախ, երջանիկ մարդ է Սավո ջան, մենք որ շատ էլ ուզենանք, ոչ մի տեղից չենք ուշանա։ Ով ունի մեր ճոխ հնարավորությունները, ըն պրոֆեսոր։ Այդ ոնց եք անում, ինձ է սովորեցրեք։ Ադե ոնց ենք անում, արի դու էլ Երևանում, ապրի դու էլ կսովորես։ Որ ձերը շարարեր, իր չէի վերադարնա Երևան։ Ասում ես էլի, ասա։ Այդ տողերը այստեղ վեպիս մեջ գրված են։ Ավո ջան, վեպա գրում։ Ինձ մոտ տպալություն կա, թե վեպը միայն իմ համար է գրում։ Մի մարդ էլ կարդա, հերիք է։ Օ՜, տղեք ձեզ համար նվերներ են բերել, տանն է։ Բրավո։ Ես տիպի ինձ ասպասում։ Դրա հետ ինչ գործ ունես։ Վարդանի պարտադերն է։ Դրանց պարտք ուզեմ։ Բարև ուրվար։ Ես Ավոնը։ Հողը բերել։ Գալիս է։ Նստի։
Ես Հայկը չեկավ։ Չեք ասել, որ եկել եմ։ Դե երևի փողը չի ճարել, որ պարտքը վերադարձնի։ Ինչ պարտք։ Ոնց ինչ պարտք։ Կեզանից փող չի վերցրել։ Վերցրել է, բայց ես նրան պարտքով չեմ տվել։ Հիմա որտեղ կլինի։ Պրոֆեսոր ուրա։ Վերնիսաժ։ Վերնիսաժ։ Վեր կազգնանք։ Ես պետք է անպայման տեսնեմ նրան։ Տեսնվենք, տեսնվենք։ Հաջողություն։ Հաջող։ Վերնիսաժում ինչ է անում Հայկը։ Հայկը ինչ է անում Վերնիսաժի։ Հա։ Դե մյուսներն ինչ են անում, ինքնն էլ ինքնա անում է։ Տան եղած չեղածը վաճառում է տունը պահելու համար։ Հիմա դժվար է, Ավուտյան, դժվար։ Ավո, տեսնում ես ոնց է փոխվել մեր քաղաքը։ Հələ մի 10 տարի հետ գնա։ 10 տարի։ Քո հետ ինչեր տեսանք այ մարդ։ Հա։ Երեխու պես ես մտածում Տիգրան։ Խիմեր կյանքը մենակ այդ 10 տարիներ։ Մի 20 տարի հետ նայ։ Դե այդ ուրիշ էր։ Չնայած մեր մեջ ասած էդ էլ մի բան չէր։ Հա ինչ վատ աղբեր ջան։ Արև, պայծառ։ Միամիտ մարդ ես Տիգրան։ Արև ամեն տեղ էլ կա։ Որտեղ արև չկա։ Կարևոր է, որ քո երկրի արևը քեզ ջերմացնի։ Հա, դա լավ ասել։ Բարև։ Բարև։ Հայկն ուրա։ Բարև։ Հայկը, Հայկը։ Հայկը նորստեղ էր, ապե։ Գեմ Հայկին տեսել ես։ Ինչ որտեղ գնաց։ Ապի տեղ գնաց հեսա։ Եվ ավուրի։ Պարոն Գրիգորյան, բարև ձեզ, ինչպես եք։ Բարև ձեզ, կներեք շտապում եմ, շնորհակալություն։ Մեր դասախոսներից է, Երանի թեկնածուականից ղեկավարը ինքը լինի։ Ես սուր մեխ ինչի համար, հա։ Ախպե ջան, առողը գիտելի թող։ Ամերիկայում մեխ չկա։ Եթե Ամերիկայի համար է, հիմա լավ մեխ տամ, մի րոպե։ Հա։ Ահա, սիկ քիչիմ թանգ է, բայց աշի ինչ մեխ է։ Սուր մեխերը ինչի են պետք։ Հայկուտունը շիլի, այ աղբե ջան, սուր մեխը չի դեզ, վի հլանա է։ Ահա, ահա, տնաշին, կերթակ ամերիկան լոգիկան է կկոստել, ահա։ Ահա, վատ աղբեր։ Լավա, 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 շատ լավա։ Դե դիր տեղը։ Ես սրպա պատկերը Հայկին է, չի։ Ահա, Հայկին, Հայկին, ինչ արժի։ 500 տարի տարեք, ինչ ուզում եք արեք։ Մենք Երևանցի ենք, ես ի՞նչ կինես ասում։ Ցավը տանիմ, ես էլ եմ Երևանցի մոտ առապես Երևանցիների ցավը տանիմ։ Բայց դա չես Լեննական ցուր բարբարով խոսում։ Որովհետև շոկ է։ Հա։ Բա։ Քանդալ դեգա։ Ես ես ցավ տամ։ Հիմա ինչ ես ասում։ Ախպեր ջան։ Այո։ Հարի ցուն տվեք ու տարեք։ Կրակիր, այսը դու նորից կրակիր։ Ինչու՞ կա։ Ահա դե կրակիր էլի։ Որ ասեմ, ձերի կվերսես կտանես այ ախպեր։ Չէ, սպասի Աբու, սպասի բազան է։ Ինչ յուրը, Հայկիզը բազան։ Հա, Հայկինն է։ Բայց ի՞նչ բազան։ Վայ քո, դու քիլ քանը։ Շոկից է, շոկից։ Ահա, ի՞նչ կա։ Ինչ
սելոֆոնը բաց։ Սկսում չտանի։ Ինչ ես նայում։ Լսի, Երևանցի, այս փողը լրիվ հասնի Հայկին, հա, ուրիշ բաներ հանկարծ դվիշ, մվիշ։ Պապա ջան, բայց ասելու բանա, ցավը տան։ Եսի մարդը։ Տղեկ ջան, 5 րոպեվա մեջ երկու անգամ վիրավորում եք, ես չեք համ, լավը ո՞ն է, ախպեր ջան։ Հանգիս։ Հանգիս եք, սու։ Լավ կած։ Հաջո, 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 սի դաշան գործը մարդ, ես ցավը չեմ։ Էդ Հայկը տենց էլ չերևաց, ինչ մարդ է։ Դե երեսա տեղ չունի, չերևաց էլի։ Անգերության մեջ ինչ երեսա տեղ։ Այդ ընկերությունն էլ որ չլիներ չեմ պատկերացնում, թե այս կյանքը ոնց էին հաղթարելու։ Սասունցի Դավիթ։ Այո, հանճարեղություն։ Երվանդ քոչար։ Ես ու ոտքերի տակի համբերության բաժակն ուրա։ Տոմի հատ գողացել է։ Ոնց։ Կամ էլ պահել են։ Ուզում են ժողովուրդը մոռանա, որ համբերությունն էլ չափ ու սահման ունի։ Սենց որ գնա, մի օր էլ թուրը կգողանան։ Հա, թուրը չգիտեմ, բայց որ կայցը տարել են այդ հաստատ։ Իկ ուշացան, գնացին։ Այ Աղո ջան, այսօր Երևանում որևէ մեկը որևէ տեղից չի ուշանում, չես ուզում հասկանաս։ Հասկացա, հասկացա։ Այ ապրես, ուրեմն գլուխդ աշխատում է։ Քեշում, իսկական հայկական գամբար։ Լավ, ես Տիկո։ Ես ինչ եք աչքները չռել տանս վրա։ Ով, մենք։ Բավ, ձեզանից բացի ուրիշ մարդ կա։ Ես որ ուրիշ մարդ չեմ տեսնում, դու տեսնում ես։ Չէ։ Թետուն առնելու համար եք եկել, գրակներդ քաշեք, քանի չեմ քոթակել։ Շանցեց կտամ, հա, չեք հավատում։ Այ մարդ, հավատում ենք, ոնց չենք հավատում, ինչի՞ չի երևում։ Հայրիկ, Ամերիկայից եմ եկել, բան ունեմ Լևոնից փոխանցելու։ Լևոնից։ Հայրն եք։ Այ մարդ, չի երևում, ես մի անգամից գլխի ընկա։ Եկեք, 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 տղեք ջան, եկեք, գնաստեք, եկեք։ Նստի։ Ահ, դե լավ, տենց կանգնի։ Այ մարդ, ես տան համար կյանքս կերան, օրական հակալիս են, ծախի ու ծախի, ախր ոնց ծախեմ, ես իմ պապական տունն է, իմ հորից եմ ժառանգել, ես էլ ժառանգել եմ իմ տղուս։ Թողա ինքը ինչ կուզենան էլ թողանի, հետո մենք հին երևանցի ենք, մենք ադաթով մարդ ենք, դու էլ ես Ամերիկայից։ Չէ, ուր էր ինձ այդքան բախտ։ Դու երջանիկ մարդ ես։ Վերջին անգամ Լևոնս գրեց, թե սկսել է նկարահանվել, ճիշտ է, փոքր դերեր է, բայց դե դեր է էլի, ճիշտ չի։ Բա ո՞նց։ Արդեն քանի դեր է խաղացել, Լևոնի հետ մեծ հույսեր են կապում։ Լևոնը շատ տաղանդավոր տղա է, բայց մեր օրերում միայն տաղանդով շատ առաջ չես գնա, պիտի բախտ ունենաս, բախտ։ Ես մատներս էլ սկսել են ցավալ, ասում ես Լևոնս լավ է։ Լավ է, լավ է, Լևոնի գործերը լավ են Հայրիկ ջան, ես էլ Լևոնի կողմից։ Հա, դե մենք գնացինք։ Ապրեք, ապրեք, չատ ապրեք։ Դե լավ, ինչ ասեմ, ես խնձորները վերցեք, գոնե կարապալիս։ Շնորհակալություն։
Այ մարդը, ահի լևոն, լևոն։ Ձեզ լավ նայեք, լևոնը շատ է անհանգստանում։ Դե, առողջ կաց, հայրիկ ջան։ Դուք էլ լավ լևեք, տղեկ ջան։ Դուք էլ ձեզ լավ նայեք, հաջողություն։ Ստեսություն։ Ստեսություն, հա։ Մեզ հետ ամեն ինչ պարզ է։ Ախ, լևոն, լևոն, վախենում եմ էլ չտեսնեմ քեզ։ Ես ինչ բերին մեր գլխին, ես ձեր մերը։ Օգնեցիր, մամ։ Չեղավ, մա։ Ասացի պետ չի ճանապարհ դնել։ Երևի շատ արագ եմ քայլում, հա, մամ։ Չէ, չէ, լավ է, լավ։ Այդ նրանից է, որ ամբողջ գիշեր նստել էր իր կողքիս։ Ինչ իմացար։ Ես էլ քնած չէի, մտածում էի։ Ինչի մասին։ Տղեկի մասին, իմ մասին, մեր կյանքի մասին։ Առաջին անգամ տղեկից հոգնեցի, դանդրացա։ Ինչի մասին խոսումին կամ չէի հասկանում, կամ անհետ էր թվում։ Մեր երկիրը խենթացել է։ Խենթացրին տղաս, խենթացրին։ Վախենում եմ մենք էլ ձեր սերնդի նման խապված լինենք։ Եթե դժվոր է, դու էլ մի արի։ Մամ, այն ծառի զորն ինչ էր, որ կտրեցին։ Հիշում ես, կարծում էի մոռացելիս։ Ոնց կմոռանամ, այ մեր, հորս հետ տնկեցի, մտածում էինք, որ լավ բեր կտա, կավակենք։ Ոնց որ բանակ ճանապարելուց, հիշում ես։ Հիշում եմ, ոնց չեմ հիշում։ Ավելի լավ կլիներ բանակ ճանապարելի։ Այն ժամանակ գիտեի, որ գոնե մի երկու տարուց կվերադառնաս։ Հիմա սիրտս ցավից քիչ է մնում, կտոր-կտոր լինի։ Ինչ ես անելու, ոնց ես անելու, չգիտեմ, չեմ պատկերացնում։ Արի միասին գնանք։ Ես ճամփեն էլ գրկություն չի։ Չեղավ, մա, չեղավ, մի արտասվի, ասի չէ, որ մի երկու օրից գալու եմ։ Չեմ արտասվում, ես երբ եմ արտասվել, որ հիմա արտասվեմ։ Thank you.
I'm really glad to be here. I got a really huge dress on, and thank God you came to save us because my feet were huge. Huge. I was waiting for my coach to come. Okay. I have a little bit of a hormone problem, but that's okay. Why are you dressed like that? Like, explain. Why am I dressed this way? This is... I'm making a statement. Okay. You know, because they always think that the Cinderella's, you know, these little girls, but that's not the truth. They're big girls. They're big girls, and this is what they look like. This is the real Cinderella. This is the real Cinderella, the real Snow mustache. White. With a mustache. Yeah, mustache. Yes, you know, sometimes we have a little problem, you know, but I don't mind. Look at this, you know. I mean, come on. This is who we are. The Disney characters that we're protesting, that's not what it is. It's a feminist movement. We're trying to start a little feminist thing going here. I work with abused kids. In Los Angeles County, we work with about... Okay, mijo. Probably over about 56,000 children that are abused. 56,000. Yes. Can you believe it? It's really unbelievable. These people, like what he does... Not that my... They really agency are good that people. I work with, we don't take care and of 56,000. And you know what? They don't even... They don't pay them well. They don't make a lot of money. They make very little money. It's these people that work in his type of profession and education, they're very dedicated people. Yeah, thank you. We are very dedicated. I mean, it's not... You get parents that threaten to kill you. Smoking. You get children, just to see the children, the suffering, you know? It's amazing. It's very difficult. I couldn't do it. I could not work in that industry. It's just, it's too hard. Very emotional. So that's why I'm Cinderella. It's been a while you haven't gone to Armenia. I'm getting ready to go to you. They are waiting for me there. Are they many? Yes, they are. I left my job. I'm free now. I like it this way. Now I'll be able to see you off. And I'll be waiting near the path for you to come back. I think of you all the time there. How about here? Here I want to hug you. Hey. I'm worried about you. Why? You know, when you find something in life, you lose something else. I have nothing to lose anymore.
եթե ուր մետար, ինդ կամբատ վերսին, ու վեիք հիրա, իտվոնդ թեիք լանք։ I want to sleep.